Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Այս պահին գտնվում ենք Վաղարշապատ խոշորացված համայնքում, ավելի կոնկրետ Էջմիածին քաղաքում, Մայր Հայաստան կուսակցության գրասենյակում։ Քիչ առաջ կուսակցության տարածքից անհայտ անձինք, ինչպես հարիր է ներկայիս իշխանություններին, ասֆալտին փռելով, անհայտ անձինք ասֆալտին փռելով առևանգել են Մայր Հայաստան կուսակցության աջակցին, աջակիցը բլոգեր, աջակիցը, որը որ զբաղվում է Էջմիածին քաղաքում, Էջմիածնի քաղաքապետարանի կողմից թույլ տված ապօրինությունների, Էջմիածին քաղաքում տեղի ունեցող խայտառակ կառավարման փաստերն է ներկայացնում։ Քիչ առաջ հենց գրասենյակի շտաբի դիմացից անհայտ անձինք առևանգեցին եւ գետնին պառկացնելով, չգիտենք ուր տարան։ Բլոգերը, որը որ աջակցում է Մայր Հայաստան կուսակցությանը, եղել է իր ընկերուհու հետ։ Այս պահին ընկերուհուն մեր ժողովուրդը հանգստացնում է իր վիճակը։ Հիմա ես երկու բառով ուղիղ եթերով ինքը ավելի կոնկրետ կպատասխանի, թե ինչ վիճակ է, ինչ իրավիճակում է տեղի ունեցել։ Խնդրեմ, երկու բառով ասեք։ Ավտոմեքենայի հետևից էին գալիս մի երկու անգամ։ Գնաց մտավ փողոց, որ հետ տա ավտոն դուրս գա, գա շտաբի մոտ, եկան հետևում կանգնան երեք ավտոյով։ Մի ավտոն եկավ, իմ ձեռքերը բռնեց, մի շողնի հոգի էլի, եկավ, իմ ձեռքերը բռնեց, դուռը բացեց, ասեց՝ չշարժվես, մի 5-6 հոգի էլ իրա վրա հարձակվեցին, իրա ձեռքերը բռնեցին, երկու հոգին ավտոն անջատեցին, ու սենց քաշ տալով, բառից բուն իմաստով, ավտոմեքենայի ղեկից հանեցին, ու սենց խփեցին գետնին, փոշոտ, կեղտոտ տարան դրեցին ավտոմեքենայի մեջ ու թարան։ Իմ հեռախոսն էլ վերցրեցին ձեռքիցս, ասեցին՝ ինչ իրավունք ունեք վերցնեք, շպրտեցին ավտոյի մեջ, սենց արհամարհական ասեցին, դու էլ քո հեռախոսն էլ գնա, ու տես երեք ավտոներ իրար հետևից քշեցին, գնացին։ Ասի՝ կարամ հասկանամ ինչ ա կատարում, ասեց՝ մի անհանգստացեք, ոստիկանությունից ա։ Իսկ ոստիկանական համազգեստով։ Չէ, սովորական մարդկանց շորերով էին, ոչ համազգեստ կար հագները, ոչ էլ ինչ-որ մի բան, փաստաթուղթ ցույց տվեցին, որ իրանք իրավունք ունեն մարդուն տանելու, ունենց չէր։ Առավոտից իմ հետ էր, ոչ մի բան չէր արել, եթե ես կարամ լիարժեք ասեմ, դաժե ինչ-որ մեկին վիրավորական բան չէր ասել, ինչ-որ մեկի հետ խոչընդոտ չէր ունեցել, առավոտից միասին էին։ Չգիտեմ, խի սենց հանկարծակի եկան ու միանգամից խփեցին գետնին, տարան, իմաստը պրոստը մարդուն սենց վատ վերաբերվելու։ Հիշեցնեմ, որ այս պահին գտնվում ենք Էջմիածին քաղաքում, Մայր Հայաստան կուսակցության շտաբում։ Քիչ առաջ շտաբի դիմացից Էջմիածնում բնակվող բլոգերը, որը որ սատարում է Մայր Հայաստան կուսակցությանը, գետնին պառկացնելով անհայտ անձինք գողացել են։ Սա ինչ է։ Սա նույն բանն է, որ Երևանի ավագանու ընտրությունների ժամանակ ՔՊ կոչվող փոքրիկ խմբակի ղեկավարը ասում էր՝ բոլորի տալու ենք ասֆալտներին, բոլորի բորձ ունենք լիզեցնել տալու։ Նորից անցել են նույն գործելաոճին, կրկնում եմ, այդ ՔՊ խմբակին, այդ քաղաքացիական պայմանագրին, դրան սատարող այդ հանրապետություն կոչվող պուճուր խմբակին ոչ մի բանով չեք վախեցնում։ Ուզում եք բոլորին բռնեք, տարեք։ Ինչ ուզում եք արեք, դուք միայն այդ կարող եք անել, ապօրինի մարդկանց տալ պոլերին, քարշ տալ, ձեր վախերն է, այնքան եք վախում դուք։ Դուք միշտ էլ այդ վախերի մեջ միշտ ապրելու եք։ Ձեր հենասյունը, ձեր հետևը մնացել է, այդ պահպանող մնացել է ոստիկանական համակարգը, ուրիշ ոչ ոք, դուք ոչ մի բանի ընդունակ չեք։ Դուք կարող եք ընդդիմադիր հայացքների համար ձեր այդ ալան թալանը, ձեր այս ամեն ինչը բացահայտողների կամ տան մեքենաները վառեք, ահաբեկչություն անեք, կամ էլ այսպես անօրինական, չգիտես ովքեր մարդկանց տան պոլերին եւ տանեն։ Սկսվել է, երկու օր էր մնացել Էջմիածնում, Վաղարշապատում քարոզարշավը վերջանալու։ Այսօր առավոտյան տարբեր լրատվականներ նյութեր էր տարածվում, որ դուք ներքին հարցում եք արել, ինչ խայտառակ պրոցես է գնում, ինչ խայտառակ ցածր վարկանիշ ունեք, ինչքան ուզում եք վախացրեք, ինչքան ուզում եք մարդկանց տվեք պոլերին տարեք։ Դուք ՔՊ եւ դրա կցված այդ Հանրապետություն կուսակցությունը, այդ բռնել տվողների կուսակցությունն են, որ մարդկանց վրա գործ կարելու համար խելքներ իրանցը չի։ Չեք կարելու ոչ մի բան անեք։ Ինչքան ուզում եք, քաղաքացիական պայմանագիրն այդ ՔՊ կոչված Արգիշտի Մեխակյանի գլխավորությամբ եւ Հանրապետություն կուսակցությունը Արամ Զավենի Սարգսյանի գլխավորությամբ, դուք նոյեմբերի 16-ին այս կիրակի երեկոյան 8:30 խայտառակ եք լինելու։ Գտեք մարդիկ, ով որ զբաղվում են այդ երաժշտությամբ, դուդուկ նվագել գիտեն։ Այ հենց այդ մարդկանց հրավիրեք, որ 8:30 ձեր գրասենյակներում պանիխիդա է լինելու։ Դուդուկ երաժշտությունը միացնելու եք ու լսեք։ Դուք ուրիշ ոչ մի բան չեք ալու։ Ինչքան ուզում եք վախացրեք, ինչքան ուզում եք մարդկանց բռնել տվեք, ինչքան ուզում եք բռնեք, տարեք, պարկացրեք պոլերի։ Ոչ ոք հետ չի կանգնելու։ Մեր թեկնածուներ Գրիշա Հարությունյանի, Դավիթ Կարապետյանի նկատմամբ էլ եք ապօրինի գործեր կարել։ Մարդիկ հետ չեն կանգնել, ուզում եք ճղեք ձեզ, ուզում եք ելեք երկիկ իջեք ներքև, մենք ձեզնից չենք վախում, որովհետև մենք մաքուր գնում ենք ընտրարշավի, մաքուր ընտրարշավ ենք արել ու 2-3 օր հետո տեղի են ունենալու ընտրություններ։ Էլ ձեզ վախի մթնոլորտը ոչ մեկ ձեզնից չի վախում։ Դուք շատ-շատ կարաք մեքենա այրել տաք, կարաք ընդդիմադիր հայացքների համար ինչ ասես կարաք մարդկանց հետ անեք։ Հիմա արդեն էլ ամեն ինչ անցել է, սկսել եք պարկացնել պոլերին մարդ։ Բլոգեր տղա է, ընկերուհու հետ եկել է աջակցում է Մայր Հայաստան կուսակցությունին, չեք տվել պոլերին տարել այդ մարդկանց, այդ իր ընկերուհու դիմաց, այս աղջիկը վատ դրության մեջ փոքր տարիքով էլ փոքր աղջիկ է, ինչ եք ուզում, մինչև ուր եք հասնելու, ինչ ուզում եք արեք, ամեն ինչի էլ պատրաստ ենք։ Նորից կրկնում եմ, Մայր Հայաստան կուսակցությունը ոչ մի պարագայում ոչ մի բանից հետ չի կանգնելու, մինչև վերջ գնալու ենք ու մենք ձեզ խոսք ենք տվել ու խոսք ենք տալի վաղարշապատցիներին, ինչպես վաղարշապատցիներին, ինչպես Երևանում ենք պայքարել, մեր պայքարի արդյունքում շատերին ինչ ասես իրենց այս ֆեյքերով ասել են, ոմանց չեն կարողացել ասել, ոմանց դեմ ահաբեկչություն են արել, մեքենա են այրել։ Հիմա էլ նույն ձև Վաղարշապատում են կռիվ տալու, որ դուք ոչ մի պարագայում Հանրապետություն կուսակցության հետ, քույր կուսակցության հետ կոալիցիա չկազմեք ու ձեր երազանքը այն թալանը, որ տեղափոխվեք ստե մարդկանց սկսես թալանել, չենք թողնելու։ Նոյեմբերի 16-ին դուք մերժվելու եք, դուք խայտառակ պարտություն եք կրելու, որովհետև ամբողջ Հայաստանի Հանրապետությունում, Երևանում, Գյումրիում, Փարաքարում, Վանաձորում բոլորը լավ տեղյակ են դուք ովքեր եք։ Դուք թալանչիների խմբակ եք, դուք գալիս եք միայն թալանելու։ Դրա համար Վաղարշապատցին լավ հասկացել է։ Վախի մթնոլորտը ինչքան շատ անեք, ինչքան ոստիկանական համակարգով, ինչքան տարբեր մարդկանցով ուզենաք վախեցնեք, չի ստացվելու։ Դուք մերժվելու եք։ Սիրելի վաղարշապատցիներ, մենք ոչ մի պարագայում հետ չենք կանգնելու, Մայր Հայաստան կուսակցությունը մինչև վերջ գնալու է, արմատական ընդդիմությունը մինչև վերջ գնալու է, ոչ մի պարագայում ձեր աչքերը բացելու ենք, չենք, այնպես ենք անելու, որ դուք շատ ակտիվ մասնակցեք կիրակի օրը ընտրություններին, ակտիվ մերժեք այս ՔՊ-ին եւ Հանրապետություն կուսակցությանը ու չթողեք այս վախի մթնոլորտը տարածվի։ Նոր մեր հայրենակիցներից մեկը անցնում էր, տեսել է, տես ինչա կատարվել այդ բլոգերի հետ, այդ մեր կուսակցության աջակցի, ասում է 37 թիվը հիմա էլ տեղափոխել են այստեղ։ Հա ինչ եք ուզում դրանով ասեք։ Ինչ գործիքակազմ ուզում եք օգտագործեք, չի լինելու։ Դուք ձեր պատասխանը նոյեմբերի 16-ի երեկոյան ստանալու եք։ Դուք խայտառակ պարտություն եք կրել, ով էլ ձեր համար, այսպես ասած, ժողովուրդ լեզվով, վիզա վերցրել, որ 60% տեղ ձերն ա խփելու, խայտառակ ձևով գնալու է իր գործերին։ Իսկ որտեղ ինչ ուզում եք արեք, մենք ամեն ինչի պատրաստ ենք, ձեզնից մենք ուրիշ բան չէինք էլ սպասում։ Ձեզ մնացել է միայն ոստիկանական համակարգի այդ մեջքը, հա, ոստիկանական համակարգը ձեր հետևում կանգնած է, ուրիշ ոչ մի բան։ Նույնը հիմա ես երկու բառ կխոսեմ մեր Դավիթ Կարապետյանի հետ, նույնի Դավիթ Կարապետյանի եւ Գրիշա Հարությունյանի հանդեպ են գործեր կարվում։ Պարոն Կարապետյան, նոր ձեզ էլ ասեցին, որ ձեր աջակիցներից բլոգերին իր ընկերուհու ներկայությամբ, այսպես ասած, տվել են պոլերին, քաշ տալով բորդյուրներ լիզելով տարել են, ինչ կասեք դրա մասին։ 37 թվականն է, մարդկանց կտրուկ հանձնարարություններ են տալի, տես չի լինելու, մենք ոչ մեկից չենք վախենում, վախենալու բան չունենք, իրանցից լավ վախեցող չկա։ Մենք կոչ ենք անում բոլոր ժողովրդին, թող մասնակցեն ընտրություններին, ակտիվ մասնակցեն, այդ բռնելը իրանց ոչինչ չի տալու։ Սիրելի վաղարշապատցիներ, միայն ձեր աջակցությամբ խնդրում ենք ձեզ, հորդորում, մասնակցեք, ոչ այս վախի մթնոլորտը, այս ամեն ինչը պետք է վերջ տրվի։ Մասնակցեք, ակտիվ մասնակցեք, մերժեք այդ հանրապետությունը, այդ ՔՊ կոչվող երկու քույր կուսակցություններին եւ ձեզ վստահեցնում եմ, ձայնը տալով Մայր Հայաստան կուսակցությունը ոչ մի պարագայում դուք չեք փոշմանելու։ Իսկ մենք ամեն ինչի պատրաստ ենք, այսպես է պետք է լիներ։ Շնորհակալություն, կտեղեկացնենք հետագա ընթացքի մասին։